Եթե առաջին անգամ եք կապանում, կան պարտադիր այցելության վայրեր, և նրանց շարքում առաջինը վահանավանքն է։ Գնացինք։ Մենք արդեն հասել ենք վահանավանք, և այստեղ մեզ դիմավորում է Տեր Ավետիքը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Շնորհակալ եմ։ Տեր Ավետիքը վահանավանքի և Կապանլի տարածաշրջանի հոգևոր հովիվն է։ Շնորհակալություն մեզ այստեղ ընդունելու համար։ Տեր Ավետիքը մեզ կպատմի վահանավանք վանական համալիրի մասին։ Խնդրեմ, պատրաստ ենք։ Վահանավանք վանական համալիր հիմնադրված մեր թվարկության 10-րդ դարում։ Գտնվում է Կապանին շուրջ 5 կիլոմետր հարավ-արևմուտք։ Սա վանքի գլխավոր մուտքն է հյուսիսային կողմից։ Կառուցվել է 11-րդ դարում, և հետաքրքրական է, որ երկրաշարժերի ընթացքում երբևէ չի փլուզվել և չի ավերվել։ Այն եղել է պարսպի մի հատված, որը սակայն այսօր չի պահպանվել։ Վահանավանքը կառուցվել է հեթանոսական շրջանի դամբարանադաշտի վրա։ Քրիստոնեական գերեզմանաքարերի տակ հայտնաբերվել են մեր թվարկությունից առաջ 13-ից 11-րդ դարերին թվագրվող քարարկղե գերեզմաններ։ Սուրբ Աստվածածին կրկնահարկ եկեղեցի կառուցվել է Շահանդուխտ Թագուհու և նրա քույր Կատայի կողմից 1086 թվականին։ Կատան և Գրիգորը երեխաներ չունեին, և այս եկեղեցին կառուցել են իրենց ժառանգների համար, որ Աստված նրանց զավակ տա։ Եվ պատահական չէ, որ բազմաթիվ հավատացյալներ գալիս են այստեղ աղոթելու, որպեսզի Աստված իրենց զավակ պարգևի։ Տեսնենք, այստեղ կարևոր արձանագրությունը 1086 թվականի արձանագրությունն է, Շահանդուխտ և Կատա թագուհիների, որ ժառանգ չունեին այդ նպատակով։ Հետարքիր ծակ քարը, տեսեք հետարքիր այս քարը լուսավորելու համար է, բայց այսպես ավանդույթ կա ընդունված, որ ծակ քարի միջոցով անցկացնում էին փոքր երեխաներին։ Ինչու՞։ Որպեսզի բժշկ։ Չգիտեմ, այսպես ավանդույթ կա այդ ծակ քարերի հետ, բայց հիմնական ըստեղ որ դրված է բան լուսավորելու, զուտ լուսավորելու համար է։ Փոսը այստեղ որ տեսնենք, այստեղ ենթադրություն կա այս փոսը, որ երկու բանի, մեկը որպես դամբարան, տես եկեղեցին օգտագործած է նաև որպես նաև դամբարան։ Այստեղ ննջեցյալների դնելու, երկրորդ վարկածը խոսում է բանի մասին, որպես սննդի պահելու տեղ։ Այդ երկու վարկածները կան։ Գնանք։ Այստեղ մի հետաքրքրական արձանագրություն կա։ Դրա վրա ամեն բառը գրված է լատինատառ, ինչը շատ եզակի հանդիպող երևույթ է հայկական դիմարձանագրության մեջ։ Ուրեմն մենք այստեղ ինչ ենք անում։ Մենք այստեղ երեխայի 40-ի կարգ այստեղ ենք անում։ Այս եկեղեցում։ Այո։ Երբ որ երեխան 40 օրեկան է, դե ինքը եկեղեցի, այսինքն ամեն արողակարգեր մենք կարանք անենք, բայց բան չունի, ավազան չունի։ Ոնց որ այնտեղ ավազան չկա։ Մենք երբ որ մայր արդեն այդ 40 օրն է լինում, երեխային որ բերում է, այստեղ ցես բարձրանալով երեխային այսպես անում ենք վերը։ Այնտեղ ընծայում անում ենք։ Հիմա շարժվում ենք դեպի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Այո, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, որ եղել է վանական համալիրի մայր եկեղեցի։ Մայր եկեղեցի է կոչվում, այո, մայր եկեղեցի։ Ինչի համար մայր եկեղեցի։ Ամենամեծներ։ Հետո Գլխավորներ։ Գլխավորի մայր եկեղեցի եմ ասում։ Սա հացատունն է։ Եկեք մեծ շատ է դարքի բան կա այստեղ, քար կա։ Այնի բլբուլակա։ Նայ կնատես։ Այս հատվածը։ Այն է քարը։ Քարը։ Մողեսներ կան։ Չվախենաս։ Գնա։ Նայ բլբուլակա։ Այսինքն մեջը ջուրը ասես բանը գալիս, կավից ջուրը գալիս, այստեղ խմում էին։ Բայց ինքը տեղը այնտեղ չի։ Բերել են այնտեղ դրել են։ Դե չգիտենք ուր է տեղը եղել։ Սա իսկական տեղը չի, սա բլբուլակ է։ Պատկասես բլբուլակ 10-րդ դարի։ Սա այնտեղ չի, այստեղ արձանագրություններն են, այստեղ էլի արձանագրություններ ունեն, քարերը բերել են այնտեղ։
Վահանավանքում են թաղված Շնյաց և Աղվանից իշխանական տների անդամները։ Ստեղ ծանոթանանք Աշոտիկ, Գրիգոր, Գրիգորը, որ ենթադրում են եպիսկոպոսն է եղել, այդ գրքի մեջի Ջվանշիրը Վահանի, եղբայրը Դինար թագուհի, Գրիգոր եւ Սմբատ թագավորներ, Հրանուշ Սմբատի կինը, Սոփի թագուհի Զոքանչ Գրիգոր, այսը։ Սոփի Աղվանից թագուհի Զոքանչ Գրիգորի մայր Շանդուխտ, Շանդուխտի մայրիկը։ Շլը թվական, գիտեք չես թվն թվական նշանակում է, շլը բանը մեր այբենարանից ամեն մի տար իր թիվ ունի, շն 500 է, լն 30, հիմա կասեք ոնց 530 թվականի ոնց մացած, բայց մենք գումարում ենք 551 թվի հետ, ստանում ենք 1081 թվական, որ ինքը ժամանակին վախճանվել է։ Եվ ինքը նույն այդ թվականին խաչկար կա եկեղեցու հետևին, դե կտեսնենք, հենց նույն Շանդուխտ թագուհու մայրիկի հոգու փրկության համար, Սոփի թագուհու համար դրված այնտեղ կտեսնենք, այնտեղ ալ ունենք մտնենք եկեղեցի։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին առանձնահատուկ է նաև իր մուտքով, այն ոչ թե արևելք-արևմուտք առանցքում է, այլ հյուսիս-հարավ։ Իսկ թե ինչու, կիմանաք շուտով։ Տեսեք, այստեղ սա հետ կապված գմբեթն է եւ այսպես շարունակ։ Գլխավոր եկեղեցու գլխավոր մուտքը է սա։ Արևոտ դեպի արևելք։ Վահան իշխանի շիրին, հենց Այսինքն մուտքի դիմաց է եղել։ Այապրես, մուտքի դիմաց է եղել, հա։ Որպես մտել են հենց առաջինը Վահանի վրայով եղել։ Իմիջիայլոց ստեղ որ աշխատանք են տեղի ունեցել, ոչ մի շիրի տեղը խախտում չի եղել։ Շատ է դարկ, ամենը իր տեղն է եղել, ամեն ինչը, բայց միան որոշ խաչքարեր, բաներ է դրանք միան, այդ մնացածը չէ, որոր իր տեղն է։ Արձանագրություն չունենք 911 թվականի հետ կապը։ Միայն Ստեփանոս Օրբելյանն ասում, որ 911 թվականին կառուցվել է եկեղեցին։ Իսկ այստեղ ունենք 1046 թվականի հիշատակարան, որ եղել է Գրիգոր եւ Սմբատ թագավորների իշխանիկ, եւ ամենաշատ կարեւոր բանը ամեն վերջավորությունից հետո գրած է հիշեցեք։ Սա մեզ համար մեսեջի, պահել, պահպանել, զարգացնել, ինչու չէ, դրա մեզ որոն։ Ուզում ասի, հիշեցեք նաև նշանակում պարակներ։ Այսը թվականին 1048։ Գնանքի։ Վահան իշխանը եկեղեցին կառուցել է 911 թվականին, սակայն այդ ժամանակ կառուցվել է միայն այժմյան եկեղեցու խորանը։ Գավիթը եւ սյունաշարքը, սյունասրահը ավելացել են արդեն 1046 թվականին վերանորոգման ժամանակ։ Հենց սրանով էլ պայմանավորված է եկեղեցու մուտքի առանձնահատկությունը։ Կառուցման ժամանակ եղել է միայն խորանը եւ մուտքը եղել է արևելք-արևմուտք առանցքից։ Վահանավանքի պեղումները եւ վերականգնողական աշխատանքները տևել են շուրջ 40 տարի եւ ընթացել են Գրիգոր Գրիգորյանի գլխավորությամբ։ Վերականգնողական աշխատանքներից հետո եկեղեցին հիմա ունի այս տեսքը, սակայն մինչ այդ բազում երկրաշարժերի եւ ճշնամական հարձակումների պատճառով այն ամբողջովին ծածկված է եղել հողով։ Վահանավանքը խոնարհված է եղել մինչև 1960-ական թվականների երկրորդ կեսը, մինչև սկսվել են պեղումները։ Պեղումների ժամանակ բացահայտվել են վիմագրական բազում արձանագրություններ եւ հնագիտական արժեքավոր նյութեր։ Պեղումների ժամանակ բացահայտվել են 2 մետաղաձուլական վառարաններ։ Պատկերացնում եք, վանքի տարածքում մշակել են մետաղ, ձուլել են թե զենք, թե եկեղեցական պարագաներ։ Այստեղ գտնվել է վանքի մետաղաձուլական վառարանը։ Իդեպ հետաքրքիր փաստ, վանքից մի քիչ ներքև արդեն ճանապարհին ավելի մոտ գտնվել է
բրոնզեդարյան մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի արդյունաբերական գաղափար սուր ձուլելու համար է նախատեսված եղել, ինչը կրկին վկայում է տարածաշրջանի խոշոր արդյունաբերական կենտրոն լինելու մասին։ Իդեպ վահանավանքի տարածքում կա նաև հանգստյան գոտի, որը կտապանցիների սիրելի վայրն է տարվա 4 եղանակներին։ Տաղավարները անվճար են բոլորի համար, շատ գեղեցիկ տեսարան է, մանավանդ գարնանը, ամռանը ամբողջովին կանաչ է շրջակայքը, ինչպես նաև այստեղից երևում է վանական համալիրը։